Բակո Սահակյանն այցելել է նաև Եղեկնուտ գյուղի մոտ կառուցվող հիդրոէլեկտրակայանի շինհարթակ։ Սա Շահումյանի շրջանում առաջին խոշոր մասնավոր ներդրումն է։ Մոտ 3 միլիոն դոլար գնահատվող ծրագրին մասնակցում են տասնյակ ներդրողներ, այդ թվում օտարերկրացի։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը նշել է, որ Շահումյանի շրջանի մեծ ներուժը ունի հիդրոէներգիայի արտադրության համար և որ պետությունը կանի հնարավորը այս ոլորտի զարգացման համար։ Շահումյանի շրջանի հիդրոէներգետիկ հնարավորությունները մոտ 80 մեգավատ են գնահատվում։